Երեկ Հայաստանի Հանրապետության վարչապետն իր աշխատանքային օրն անցեկացրել Արցախում։ Երեկոյան նախագահ Բաքու Սահակյանի նստավայրում տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի Հանրապետության նախագահ Բաքու Սահակյանի հանդիպումը, որին ներկայ են եղել նաեւ երկու հայկական պետությունների տարբեր գերատեսչությունների ղեկավարները։ Վարչապետ Փաշինյանը նախ շնորհավորել է Արցախի կառավարության նորանշանական թամներին նոր պաշտոններում նշանակվելու կապակցությամբ եւ ընդգծել, որ ողջունում ու կարեւորում է իրական եւ բովանդակային փոփոխությունների իրականացնելու Բաքու Սահակյանի պատրաստակամությունը։ Ցանկանում եմ այդ հարցում հայտնել մեր անվերապահ աջակցությունն Արցախի գործընկերներին եւ անձամբ նախագահ Բաքու Սահակյանին։ Հայաստանի կառավարությունն անվերապահորեն աջակցում է ձեր բռնած քաղաքական կուրսին, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի վարչապետը եւ Արցախի նախագահը քննարկել են բանակաշինության, տնտեսության ու մի շարք այլ ոլորտներին վերաբերող հարցերի լայն շրջանակ, կարևորելով փորձի փոխանակումը եւ ավելի սերտ փոխգործակցությունը համապատասխան գերատեսչությունների միջև։ Այնուհետև նախագահ Բաքու Սահակյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունում հրավիրել է աշխատանքային խորհրդակցություն, նվիրված պաշտպանության բանակի մարտունակության հետևողական բարձրացման, Արցախի եւ Հայաստանի ռազմական փոխգործակցության հարցերին եւ սահմաններում տիրող իրավիճակին։ Խորհրդակցությանը ներկայ էին Հայաստանի եւ Արցախի պաշտպանության նախարարները, բարձրաստիճան սպայական անձնակազմը։ Իսկ ավելի ուշ երեկոյան Հանրապետության նախագահն ու վարչապետ Փաշինյանը զբոսնել են Ստեփանակերտի փողոցներ of Մինչ այդ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը Արցախի նախագահի ուղեկցությամբ Մարտունու շրջանի ճարտար քաղաքում նորակառույց Վարդանանք եկեղեցու ոցման հանդիսավոր արարողությանն է մասնակցել։ Նիկոլ Փաշինյանին դիմավորել է Արցախի Հանրապետության նախագահ Բաքու Սահակյանը, Սուրբ Վարդանանք նորակառույց եկեղեցու ոցման արարողությանը պիտի մասնակցեին։ Ճարտարը դեռևս 4-րդ դարից հանրահայտ բնակավայր է եւ հարուստ հոգեւոր ու պատմամշակութային հուշարձաններով։ Պատմական գյուղը, որ այսօր արդեն քաղաքի կարգավիճակ ունի, առաջանցիկ տեմպերով է զարգանում։ Շնորհիվ պետական ծրագրերի եւ հայկական գյուղերի զարգացման հիմնադրամի, որի հիմնադիր բարերարներ Վլադիմիր Ավաքյանն ու Սերգեյ Ավետիսյանը բազում ծրագրեր են իրականացնում։ Խոշորագույնը իհարկե Սուրբ Վարդանանք եկեղեցու կառուցումներ, որի շինարարությունը սկսել են 2014-ին։ Այս տարի կսկսենք մարզադաշտի վերանորոգման աշխատանքները։ Հիմնադրամի գործնեության 5-րդ տարին է լրանում նաև, արված է քիչ չէ, նոր ճանապարհներ, մանկապարտեզ, ջրագիծ, խաղահարապարակ ու մարզահարապարակ, հիվանդանոց ու հանդիսությունների տուն, առաջկայում ավարտում են նաև բազմաբնակարան շենքի շինարարությունը։ Հիմնադրամի միջոցներով մի շարք ծրագրեր են իրականացվել նաև Արցախի այլ համայնքներում։ Բարերարի խոստմամբ ծրագրերն այդքանով չեն սահմանափակվելու։ Когда ты видишь, что вот то, что ты вкладываешь, дают такие результаты, ты можешь полностью все выложить в себя, потому что это самые хорошие вклады. Վլադիմիր Ավաքյանը նշել է, որ հայրենիքի շնացման գործում կատարած յուրաքանչյուր ներդրում կարևոր է ոչ միայն ներկայի, այլև ապագայի համար։ Նա շնորհակալություն է հայտնել Արցախի Հանրապետության նախագահին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին միջոցառմանը մասնակցելու համար եւ որպես երախտագիտության նշան Նիկոլ Փաշինյանին նվիրել է Նիկոլայ Հրաշագործի սրբապատկերը եւ շինարարական գործի հուշանվեր, մաղթելով, որ նոր պաշտոնում աստուօրտնությունը եւ աշխատանքի եռանդը նրանից չպակասեն։ Բարերարը մեծ ցանկություն ունի, որպեսզի ճարտարում կատարվածը տարածվի նաև մյուս գյուղերի վրա։ Քաղաքապետը ճարտարցիների անունից մեծ ուզումով է երախտագիտություն հայտնում։ Եկեք բոլորս միասին հաղթենք նորանոր հաջողություններ ու ցանկանանք, որ իրականություն դառնան հիմնադրամի կողմից նախագծված բոլոր ծրագրերը։ Հայկական երկու հանրապետությունների ղեկավարները նորակառույց Սուրբ Վարդանանք եկեղեցում մասնակցել են Հայ Առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ձեռամատուցված Սուրբ Պատերագին, արմատներով ճարտարցի Ռուսաստանաբնակ բարերար Վլադիմիր Ավաքյանի հիմնական մեկենասությամբ կառուցված ճարտարի Սուրբ Վարդանանք եկեղեցին յուրօրինակ ճարտարապետություն ունի, այն հավերժացնում է Արցախյան պատերազմում զոհված բոլոր հայորդիների անմար հիշատակը։ Նախագահ Բաքու Սահակյանը ճարտարում նոր եկեղեցու առկայությունը կարևորել է ազգային ու հոգևոր արժեքների պահպանման ու ամրապնդման տեսանկյունից, նախագծի իրականացումը համարելով հայրենիք սփյուռք համագործակցության կոնկրետ օրինակներից մեկը, և երախտագիտություն հայտնել Ռուսաստանաբնակ բարերար Վլադիմիր Ավաքյանին եկեղեցու կառուցման համար։
Օրվա երկրորդ կեսին նախագահ Բաքո Սահակյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ այցելել է Արցախի Հանրապետության արևելյան սահմանագծի հատվածներից մեկը, տեղում ծանոթացել զինվորների ծառայության ընթացքին, տիրող իրավիճակին։ Պարոն վարչապետ, այս ձևի մաքրությամբ դիվիզիայի օպերատիվ աննահետա։ Այո։ Ներկայաց։ Այդ մաքրությամբ Երևանն է հետ խոսում։ Բարձրացում։ Վարչապետը խրամաբուջիչներում դիտարկում է անցկացրել և հետաքրքրվել սահմանի խախտումների դինամիկայով։ Զորամասերից մեկում էլ նախագահին ու վարչապետին է ներկայացրել տեսադիտարկման նորագույն սարքավորումներ ու դրանց կիրառման հնարավորությունները։ Հիմնական խախտումները բարձրաստիճան պատվիրակության առաջնագիծ ժամանման պահին իրավիճակը հանգիստ էր։